Ազգային անվտանգության ծառայությունը որոշում է կայացրել անպիտան հրթիռներ գնելու փաստի արդիվ հարուցված քրեական գործով ժողովուրդ օրաթերթ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով անպիտան հրթիռներ գնելու փաստի արդիվ հարուցված քրեական գործով ուշագրավ զարգացումներ են սպասվում, ինչպես հայտնի է ԱԱԾ-ն նախաքննության ավարտը հայտարարել ՀՀ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանի, ՀՀ պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի, զենքի մատակարարմամբ զբաղվող գործարար Դավիթ Գալստյանի պատրոն Դավոյի և մյուսների վերաբերյալ քրեական գործով և այն ուղարկել է դատարան։ Եվ ահա ժողովուրդ օրաթերթին հասած տեղեկությունների համաձայն ԱԱԾ-ն որոշել է վերոնշյալ պաշտոնատար անձանց մասով գործն անջատել և դատարան ուղարկել, իսկ ահա բուն զինված ուժերի կարիքների համար ռազմամթերքի մատակարարման գործընթացում ենթադրյալ չարաշահումներ և առանձնապես խոշոր չափերով հափշտակություններ կատարելու դեպքերի արդիվ հարուցված քրեական գործով նախաքննությունը ԱԱԾ-ում շարունակվում է, ստացվում է, քրեական գործով ուշագրավ զարգացումներ և կալանավորումներ դեռ կլինեն։ Սոնա Արշունեցին իր Facebook-յան էջում գրում է. Տարածեք, խնդրում եմ, ահա թե ով է Արմեն Սարգսյանը և ինչու հրաժարական տվեց. Սերժ Սարգսյանի պատկերացման պապագան նախագահը պետք է լիներ մի քանի օտար լեզուների տիրապետող, ունենար լայն կապեր թե Սփյուռքում, թե Հայաստանում, վայելեր հեղինակություն, և որ ամենակարևորն էր անկողմնակալ մարդ լիներ, ով երբեք քաղաքականությամբ չէր զբաղվել և կուսակցության անդամ չէր եղել. Հայաստանում շատ փնտրեց, բայց չգտավ, քանզի բոլորը մեծերից փոքր քաղաքականացված էին, բայց խոսքը մեր մեջ այդ փնտրտուքն էլ ձևական էր, քանզի այդ թեկնածուն ոչ ավել ոչ պակաս դա Անգլիայում Հայաստանի դեսպան Արմեն Սարգսյանն էր, որը Լիդիան Արմենիայի Ամուլսարի սեփականատերն էր, ֆինանսական այլ կապեր ուներ Ամուլսարի ծրագրերի հետ։ Իրականում Սերժը նրան Անգլիայից բերեց, որ Ամուլսարի ոսկուն տիրություն աներ, քանզի ինքն էլ քոչնել փայատեր էին, թեև դա գաղտնի էր պահվում, դրա համար էլ Արմեն Սարգսյանի նախագահական լիազորությունները խիստ սահմանափակ էին, Արմեն Սարգսյանն էլ առանձնապես չտրտնջաց, ընդհանրապես թարգմանություններ, Սերժի հրամանները վավերացնել և վերջ։ Իրականում ինքնասիրության հարց է, եթե Ամուրսարի խնդիրը չլիներ, արդյոք Արմեն Սարգսյանը կհամաձայներ Սերժի թելադրած նման սահմանափակ լիազորություններով Հայաստանի նախագահի պաշտոնը ստանձնել։ Իհարկե ոչ, խոստովան եմ, երբ Արմեն Սարգսյանը համաձայնեց Սերժ Սարգսյանի նման սահմանափակ լիազորություններով ընդունել Հայաստանի նախագահի պաշտոնը, մի պա ինձ թվաց, թե հայրենասիրական մղումներից ելնելով ընդունեց առաջարկը, քանզի հենց այդ ժամանակ Հայաստանի վիճակը շատ վատ էր, գահավիժում էր անդունդը, հենց այդ եղավ բուն պատճառը հեղափոխության, իսկ հիմա ավելի քան համոզված եմ, որ նման մարդիկ, ովքեր արդեն շատ փողերի համնու հոտն են առել, նրանք հայրենիք չունեն, նրանց հայրենիքը փողն է, և չեմ կարծում, որ Նիկոլին ներվի, որ ձախողեց Ամուլսարի իրենց բիզնես պլանը և այն ակնկալիքները, որ ունեին Ամուլսարի ոսկին կորզելու դեպքում, և ձախողվեց։ Ես հիմա մեր վարչապետի կյանքի համար եմ մտահոգ, և չեմ կարող չհազանգել։ Սոնա Արշունեցի, գրող հրապարակախոս։ Factor TV-ից Ռոբերտ Անանյանն է հարցնում. Հայաստանի սահմանների նկատմամբ ոտնձգություններից հետո աջակցության մեր գրավոր և բանավոր դիմումները մերժած ՀԱՊԿ-ը աշխատացրեց իր մեխանիզմները Ղազախստանում։ Արդյոք Հայաստանը չէր կարող չմասնակցել այդ գործընթացին, մատնանշելով այն փաստը, որ մեր երկրի անվտանգությունն է այսօր խաթարված, ադրբեջանական զինված ուժերը օկուպացրել է Հայաստանի տարածքը, պարբերաբար դիմում է սադրանքների, և քանի որ ՀԱՊԿ-ը մեզ աջակցություն չի ցուցաբերում, Հայաստանի զինված ուժերը նախ և առաջ պետք է ապահով մեր սահմանների անվտանգությունը։ Ղազախական նախադեպից ելնելով ապագայում Հայաստանի որևէ իշխանություն կարող է նույնպիսի հիմնավորումներով ճնշել երկրում ներքաղաքական ընդվզումները, ներգրավելով ՀԱՊԿ-ի ուժերին։ Կարող ենք այսօր հստակ երաշխավորել, որ դուք այդպիսի քայլի չեք գնա երկրում ձեզ համար անցանկալի ընդդիմադիր գործընթացները ճնշելու նպատակով։ Երկու ասպեկտը հարցի։ Իրական երկու տարբեր հարցեր են, սկսեմ վերջից։ Նախ, մենք 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո Հայաստանի Հանրապետությունում ունեցել ենք, այսպես ասած, իշխանության կամ կառավարության համար անցանկալի զարգացումներ։ Եվ մենք ի ցույց ենք դրել, գործնականում արդեն, ի ցույց ենք դրել այդ իրավիճակները հաղթահարելու մեր պատկերացրած գործիքակազմը։ Հարգելի բարեկամներ, սիրելի ժողովուրդ, հարգելի հարց տվող, հարցի հեղինակ, հարգելի լրատվամիջոցներ, ասում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրեմ այն փաստի վրա, որ նոյեմբերի 9-ի իրադարձություններից հետո, երբ որ գրոհի են ենթարկվել կառավարությունը, ազգային ժողովը, կառավարական առանձնատունը, մահապործ է տեղի ունեցել ազգային ժողովի նախագահի նկատմամբ, Հայաստանի Հանրապետությունում իշխանության կառավարության կողմից ոչ մի կրակոց չնչել, ոչ մի կրակոց։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ուժային ոչ մի գործողություն չի ձեռնարկել։
Հայաստանի ճանապարհներն են փակված եղել եւ ճանապարհները բացելու ոչ մի գործողություն տեղի չունեցել։ Մենք ցույց ենք տվել արդեն ներքաղաքական ներքին խնդիրներ լուծելու մեր գործիքակազմը։ Եվ ես համոզված եմ, որ ոչ միայն ես նկատի ունեմ արտահերտ ընտրությունների գնացեմ ենք։ Եվ ես ուզում եմ նաև ընդգծել, որ իմ համոզմունքն է, որ նաև դա ցույց է տվել, այդ որ ասում եմ, որ ոչ մի կրակոց չի հնչել, այնուամենայնիվ այն պայմաններում, երբ Հայաստանում ըստեյության անսահմանափակ քանակի զենք է եղել պատերազմի բերումով, ընդ որում այդ զենքը բաժանել է կառավարությունը, այսօր ասում են, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը բան էր անում, դավադրություն էր անում Հայաստանում, ինչքան մեր նկատմամբ ընդդիմադիր տրավմադրված մարդ կար, մենք բոլորին զենք ենք տվել, դավադիր իշխանությունը իրան ընդդիմադիր և ընդհուպ թշնամավար տրամադրված շրջանակներին զենք է տալիս։ Այդ որտե՞ղ տեսել տենց տրամաբանություն։ Բայց ես ուզում եմ շարունակեմ, նաև այն, որ այլ տեղերից կրակոցներ չեն հնչել, դրա նաև այն բանի շնորհիվ, որ մեր իրավապահ մարմինները, ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայությունը, դատախազությունը, քնչական մարմինները, պետական պահպանության ծառայությունը իրենց բարձության վրա են եղել։ Ես նկատի ունեմ այդ հարցի երկրորդ կողմը։ Ես անպատեհ եմ համարում, կատարյալ։ Շատ այսպիսի հարց էլ հնչում, ասում են 2018 թվականին, բայց ինչի ՀԱՊԿ-ը բան չարեց, հեղափոխությունը չճնշեց եւ այլն։ Որտեւ 2018 թվականին Հայաստանի Հանրապետությունում բռնության ոչ մի դեպք չի եղել։ Մեր հեղափոխությունը երբ որ տեղի է ունեցել, բռնության մենք քավլիչի, ոչ մեկի քթի ծառուն չի եկել։ Ես չեմ խոսում Աստված մի արածի զոհերի մասին։ Երբ որ մենք որոշում ենք կայացրել խաղապահ առաքելություն ուղարկել Ղազախստան, այնտեղ արդեն փոցային մարտեր էին ընթանում բառիզբուն իմաստով։ Զոհեր կային իրավապահների շրջանում եւ այլն, եւ այդպես շարունակ։ Եվ ես ուզում եմ այս համատեքստը ընդգծել, ինչ վերաբերվում է բուն որոշման, ես ազգային ժողովից էլ ասացի, որ առաջին օրից մեր եւ իմ գործունեությունը ՀԱՊԿ-ում ուղված է եղել նրա, որ մենք պետք է ճգնաժամային արձագանքման մեխանիզմները ի վերջո կատարելագործենք ՀԱՊԿ-ում, եւ շատ տարօրինակ կլիներ, եւ երբ որ առաջին անգամ տենց իրավիճակը լներ, տենց հարցը լներ Սեգանին, ու Հայաստանն ասեր, չէ, ես դեմ եմ, միջդեռ ինքն է հետապնդել եւ շարունակում է հետապնդել այդ օրակարգը։ Ես մի պարզ հարց եմ տալիս, ասում են Հայաստանը չէր կարող անել, ամեն ինչ չէր կարող